չհալաղաճ յուղոտ բամբասանքա։ Ում են թիրախավորում, ում են փորձում ազդեցությունը նվազեցնել, ով որ ուժեղ է։ Ինչ գիտես որ լուծը։ Վեոլա ջուր, ոչ եք մտածում ձեր մասին մոռացել եմ։ Պրետապլանքը պիտի կապարակնքվի։ Ախպեր կապարակնքեք։ Սերժ Սարգսյանը մեղադրվում է Գյումրի Սև Բերդ ամրոցը ապօրինի օտարելու համար։ Սերժը ինչ որ Սև Բերդա ներսարել։ Բարև ձեզ, եթերում Arm Comedy-ն է, ամառվա շոքին մեկը կարողացել ենք ձեզ համար սկանդալային բաներ հայթայթել, հենց որ հանում եք սառը ձմերուկը պանիրը ու տեղավորվում։ Եվ չնայած ամառային այս շոքին չենք մոռանում միանել Patreon-ին, ինչը շատ կարևոր է, որ մենք вообще գոյություն ունենանք։ Իսկ մեր գլխավոր գործընկեր GTB Holdings-ը բացի Arm Comedy-ից Սևանի ափին մեկ այլ ստրատեգիական կարևորության նախագծի աջակցում։ Sevan Startup Summit, որտեղ ցանկացած վայրի իղձերը ստարտափային դառնում են իրականություն։ Մենակ ստարտափային։ Okay, այսօրվանը սկսում ենք բամբասանքների մի ֆեյրիկ փնջով, սորաբար դե մենք անտեսում ենք բամբասանքները, բայց այդտեղ կեսը համ փաստ է, համ էլ մյուս կողմից հուլիսի վերջ է։ Ու դե բուն բամբասանքը չհալաղաճ յուղոտ բամբասանքա։ Ու թարսի պես բամբասյալները հարցազրույց չեն տալիս, որ պարզաբանեն թե ինչ է կատարվում, ստիպված բամբասանքը եփվում է մարմանդ կրակի վրա։ Դե սկսենք փաստերից։ Աղվան Վարդանյանը, այն բանաստեղծություններ գրող հոյդա պատգամավորը, ում երևի մի 20-30 տարի առաջ մեկը կատակով ասել, բայց այդ բանաստեղծությունները մոտդ լավ են ստացվում, ու վсё, ու գցել է իրան մեր ջանին։ Հավանաբար նույն մարդը, որը նավակ ճոճողին ասեց. «Հեյ, դու շատ նման ես Օմար Արծևին»։ Շատ երկար պրելյուդիա ստացվեց, նենց որ անցնենք բուն թեմային։ Աղվանը սկանդալային գրառում արեց։ Խաղաղվեք, հարցը փակված է, որ մանդատն ինձ համար 10-րդական է, ապացուցել եմ, բայց այս անգամ իմ մանդատից հրաժարվել թեման շատ քննարկվեց։ Չէի արձագանքում, այս երկար պաուզան անուն ունի, ոչ լոտության ստուգում, ուզում էի տեսնել ով է, ով ինչի է արժանանալու։ Ոչ լոտության ստուգում։ Ուրեմն Աղվան Վարդանյանը վերցրեց քաղաքական դաշտի գլուխը, ասես մի հատ նայեց ինչ որ սև կետի գտավ։ Այնուհետև սև կետիկը դրեց եղունգի վրա ու մյուս եղունգով սեղմեց։ Քաղաքական դաշտից եթե գար ճտոց, ուրեմն դա ոչիլ է։ Ուրեմն հիմա Աղվան Վարդանյանը պետքա վերցնի նավթը եւ քսի քաղաքական դաշտի գլխին։ Հա երեխեք, այտենց դաժան էին 90-ականները։ Հիմա ասում եմ, մանդատը վերցնում եմ, հրաժարվում եմ խոսքից, որ պարտքից չհրաժարվեմ։ Պարզվեց ինչ որ մարդիկ շատ են ուզում, որ խորհրդարանում չլնեմ։ Դրանց չեմ ուրախացնելու։ Հետ այսու ուրախացնելու եմ միայն նրանց, ովքեր ինձ գնահատում են։ Խոսքը է, բայց ավելի կարևոր է պարտքի գիտակցումը։ Հիմա Նիկոլը sense լսում ասում, «Արա, էս ինչ կրոտետի մաստեր կլաս էր»։ Օգտագործում ենք հորաքույր տրամաբանությունը, փաստորեն, ինչ որ մեկին խոսք ա տվել չվերցնել ու հետո խոսքից շրջանցել է։ Բայց պարտքից չհրաժարվելու համար Նարեկ Աղվան Վարդանյանը պետքա գնա ազգային ժողով եւ կատարի իր պարտքը։ 5 տարում գրել մի 4 հատ օրենք ու բոլորին պաթոսախեղ տանել։ Ու էլի օգտագործելով հին ու բարի աներձակ տրամաբանությունը փորձենք հասկանալ ում կարար այդ խոսք տված երևի Քոչարյանին, ով հենց ստեղծել է Հայաստան դաշինքը, որ Աղվան Վարդանյանը կարանա ընտրվի։ Այս փուլում իմ պարտքն է լինել թիմի հետ, հատկապես Իշխան Սաղաթելյանի եւ Նարեկ Կարապետյանի կողքին։ Վերջում մանդատով թե առանց ես Աղվան Վարդանյանն եմ։ Դուք ով եք։ Ում ասում Ռոբերտ Քոչարյանին։ Վերցնենք երևակայական պոպկորնը եւ տեսնենք ինչպես այս հարցին պատասխանում հենց Աղվան Վարդանյանը։ Դուք մեր երկրի ճակատագրի մասն եք, վաղվա հաղթանակների սկզբնավորողը։ Դուք բացառիկ օրինակ ունեք։ Ռոբերտ Քոչարյանի օրինակը։ Նա միշտ հաղթել է։ Հաղթելու է նաև այս անգամ։ Սա ճակատագիր է։ Ուժեղ եւ արդար եղեք, ճակատագրով մենք դատապարտված ենք ազատության եւ հաղթանակի։ Շնորհակալ եմ, շնորհավորում եմ։
ում են թիրախավորում, ում են փորձում ազդեցությունը նվազեցնել, ով որ ուժեղը։ Բայց հիմա ինչ պարզվեց, որ ուժեղը արդեն Նարեկ Կարապետյանն է։ Բայց տարօրինակը այն է, որ այս դրան շղկոտ հիշեցնող գրառումը լայքել են խմբակցությունից Ագնես Ախամոյանը, Աննա Գրիգորյանը, Արթուր Խաչատրյանը եւ Գեգամ Մանուկյանը։ Ու դրանից ընդամենը 10 օր առաջ նույն Աղվան Վարդանյանը իր էջում տարածել էր հիմա արդեն շատ իրոնիկ թվացող Հայաստան դաշինքի այս հայտարարությունը։ Հայաստան դաշինքը խորհրդարան է գործողելու գաղափարական եւ անկոտրում քաղաքական թիմ։ Կոտրում միջև 10 օր երաշքային ժամկետը չի անցնում։ Թեմուի անկոտրում թիմ։ Երբեք չի մտածի, որ sense բան կասեմ, բայց մի տեսակ իրոք վատ եմ զգում Ռոբերտ Քոչարյանի համար։ Իրա անունով գան ընտրվեն, որ անկոտրում կանգնեն Նարեկ Կարապետյանի կողքին։ Հիմա անցնենք բամբասանքների դաշտ։ Այս ամենը բավականին ակտիվ մեկնաբանում է Բոլոլա Telegram-ային ալիքը, որը ենթադրաբար պատկանում է էլի ըստ օդում կախված լուրերի, բայց չհերքված նաև Քոչարյանին շատ մոտ կանգնած մարդ։ Բայց նախքան դա առաջարկում եմ հետևել այս երիտասարդ բոլորին դեմ տղայի օրինակին։ Պարոն Ազյան, մի րոպե, լսեք մի բան։ Երբ որ դուք զուգահեռ գոռում եք, Հիմա պատրաստ եք։ Գնացինք։ Տղամարդու խոսք չունեցող Աղվան Վարդանյանի նախաձեռնությամբ ձևավորվել է Նարեկի հետ կարող ենք խմբակցությունը։ Այս մարդիկ բացառապես Քոչարյանի հեղինակությամբ են անցել ազգային ժողով, բայց որոշել են լինել Նարեկ Կարապետյանի կողքին, ոչ թե օրինակ Լևոն Քոչարյանի։ Ամբողջ խմբակցության մեջ բացի Լևոնից իրեն արժանապատիվ պայեց միայն Մեսրոպ Մանուկյանը։ What? Արայեսի Game of Thrones-ա կատարվում։ Եթե սա ճիշտ է, դեռ ոչ ոք չի հաստատել։ Հա, բայց չի էլ հերքել, եթե քեզ տենց Red Wedding մասշտաբների դավաճանության մեջ մեղադրեն, մի հատ չի հերքի։ Ես կհերքեի, вообще հա։ Տեսնենք ուրա գնում այդ ալիքը, էլ ինչ era խորանում։ Թեպետ այլ բան սպասել էլ պետք չէր հայերի վրա թուրք բերած դաշնակներից ու ԿՊ-ից Միշիկի Վահեի մոտ, իսկ հետո Քոչարյանի մոտ թռածներից։ Так, մի րոպե, հիմա Աննան լավ էր արել, որ միացել էր ձեզ, ինչպես դուք ասում եք, վերջին 5 տարին, թե վատ էր արել։ Դա ու կարևորը դաշնակցությունը։ Եթե դու ԿՊ-ի հետ այդքան նույն գծի մեջ եք, որ հայ կոնջուրանները դե ասում, որ անդադ դավաճաները, ապա ինչի եք կազմել Հայաստան դաշինք այդ դաշնակցության մեջ ու 5 տարի ասում եք, որ դա շատ լավ է։ Հայաստան դաշինքի падգամավորները դեռ պահպանում են քարլրություն, իսկ Բոլոլա ալիքը ակնարկում է, որ ոնց որ Քոչյանը կամաց դուրս է գալու քաղաքականությունից։ Ծնվելու ժամանակ կա եւ մեռնելու ժամանակ, տնկելու ժամանակ կա եւ տնկվածը արմատախիլ անելու ժամանակ։ Մենք համարում ենք, որ մեր անելիքն արել ենք եւ այս պահից անելիք չունենք։ Մինչև Աստված նորից կկամենա, որ գործենք։ Ամեն բան ասված է, ամեն դիմակ պատրված։ Всё, գնաց։ Հա, ոնց որ թե ուզերով պատասխանատվություն, որ այդ դիմակներով մարդկանց բերել են։ Ոչ մի հատ ասուլիս TV5-ում, որ այս ամեն ինչը sense կբացատրեր պոլոչկեքով ռազլաժիտ կաներ։ Nada, nicht։ Մեզ շտապ ինչ որ անտիդեպրեսանտ է պետք է սմարսելու համար։ Հայոց համազգային հակադեպրեսանտ ստուդիո։ Ջոն Էլթոնը իր անգերների հետ նստած իրենք ծնունդ է, Շակմյանն է։ Բոլորից լավ ժամանակ։ Ոնց է կարող ես մարդը ընդամենը 7 վայրկյանում մի հատ Ջոն Էլթոնով սաղազգի տրամադրությունը բարձրացնի։ Լավա գոնե Մայքլ Ջորջը ընդեղ չէր, թե չէր անել կխմցներ։ Արա, հա, ես էլ ասում եմ, այն Մարտին Ռիկին Թիֆլիսում համեր գլխի չեղարկեց, որ գնա Արզականցյանից պարտին տժա։ Գիտես, չէ, սաղ ընդեղ են։ Grand Hune, Black Jack-ը, Jordan Michael-ը, Իսկ Sexy in the City and Parker Jessica Sarran կար։ տանել չի կարող ամարձակ, ինքը Նատալի Պատրոգն է։ Բա Ջոն Էլթոնը չնստեց մի հատ Արզականցյանի հետ քյավարի թթիողի կարտոշկով գմփցնի։ Այդ կադրերը մենք չունենք, բայց ասում են իրան Candle in the Wind երգը, որը սկզբից Մերլին Մոնրոյին էր նվիրել, հետո փոխեց նվիրեց Արքադուստր Դիանային, հիմա էլ նվիրել է Արզականցյանին։ Goodbye Arzakantian, though I never knew you at all. And it seems to me you lived your life like a candle in the wind. Չմերանք Արզականցյանի ձեռը Elton John երգեցինք։ Իսկ այդ ընթացքում մենք թեվակողում ենք նոր reality show Keeping Up with Arzakantyans and Rothenbergs and apparently
Ջոն Էլթոն։ Ոստիկանությունը Տիգրան Արձաքանյանի կնոջը փորձում է վտարել տանից նախկին պատգամավորի կինը դատի է տվել ոստիկանությանը։ Արմրու լրատվականին հայտնի դարձավ, որ 2026 թվականի հուլիսի 17-ին ազգային ժողովի նախկին պատգամավոր Տիգրան Արձաքանյանի կինը Նատալիա Ռոտենբերգը դիմել է Հայաստանի Հանրապետության վարչական դատարան ընդդեմ Հայաստանի Հանրապետության ոստիկանության։ Okay, մարդու հետ կրվել է հասկացանք, բայց խիա ոստիկանությանը դատի տալի։ Որովհետև Նատալիային փորձում են վտարել տնից։ Գրեսա։ Նատալիա Ռոտենբերգը պահանջում է Երևան Քանաքեր Զեյթուն Բաբայան փողոց 2/2 բնակելի տուն հասցեից իրեն վտարելուն ուղղված գործողություններ կատարելուց ձեռնպահ մնալուն պարտավորեցնել։ Այքես Նատալիային վտարելը այդքան հեշտ չի լինելու։ Սկզբից պետք է երկու հատ զիլ բերել, մեկը որ սումուչկեքը մեջը տեղավորեն, մյուսը որ շլյապաները։ Հերիքա ուրիշի շլյապաները հաշվես։ Շատ։ Արդյունքում վարչական դատանի դատավոր Անի Հարությունյանը որոշել է Նատալիա Ռոտենբերգի կողմից ներկայացված հայցադիմումն ընդդեմ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևան Քանաքեր Զեյթուն Բաբայան փողոց 2/2 բնակելի տուն հասցեից Նատալիա Ռոտենբերգին վտարելուն ուղղված գործողությունը կատարելուն ձեռնպահ մնալուն պարտավորեցնելու պահանջի մասին ընդունել վարույթ եւ գործի քննությունն իրականացնել գրավոր ընթացակարգով։ Գործն ըստ էության լուծող դատական ակտի հրապարակման նոմրը հայտարարվել է 2026 թվականի նոյեմբերի 3-ը։ Հիշեցնենք, որ ազգային ժողովի նախկին պատգամավոր գործարար Տիգրան Արձաքանյանն ու Նատալիա Ռոտենբերգն այլևս պաշտոնապես ամուսնալուծված են։ Okay, գիտեք ինչն է ամենասյուրես կադրում, այդ որ sense թերթերի վարդագույն ֆոնի վրա է։ 2024 թիվներ Սուրբ Վալենտինի օրը Արձաքանյաններին հրավիրեցին Spin Ideas Agency cute հաղորդում նկարելու համար, բայց քանի որ իրանց հետևը Arm Comedy տաղավարն էր, որից իրանց շաբաթը մեկ անդրադառնում են, այդ թերթերով սիրուն փակել ենք, որ չճանաչեն։ Կշարունակենք հետևել զարգացումներին, իսկ Наталья Сергеевна, приглашаем вас на подкаст обсудить, что происходит. Мы за вас. Հիմա մի բան լրջանանք։ Ոստիկանություն ջան, նկատում եք, որ օրը մեջ կրակոցա, ամեն մի հիվանդ ունի զենք ու մարտական նռնակներ։ Դեպքի վայրից մարմնական տարբեր վնասվածքներով հիվանդանոց է տեղափոխվել նաև 15-ամյա մի պատանի։ Քննչական կոմիտեից ազատությանը փոխանցեցին, 1 անձ ձերբակալվել է։ Արդյոք նա էր կրակոցներ արձակել, կոմիտեից չմանրամասնեցին։ Նույն օրը դեպքի վայր հասած ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը գրել էր՝ միջադեպի ժամանակ մարտական 2 նռնակ է գործադրվել, որոնցից մեկը է, մյուսը ոչ։ Ոնց է մարդ հետը մարտական նռնակներ ման տալիս։ Ու ոնց է մարդ օրը ցերեկով վարդավարին, երբ սա հայաթը երեխա է, մտնում ատրճանակով բակ, ընդ իշխես կրակում բանման ու ուշադրություն անհետանում, օրը ցերեկով վաղարշան 24-ի մոտ, որտեղ ամեն տեղ կամերաներ են փակված, ոնց է դա հնարավոր։ Հայր ու որդի մեքենան տարել էին այդ բակում գտնվող ավտոլվացման կետ։ Զինված տղամարդը ըստ նրա հայտնվել է բակում։ Մի քանի երիտասարդների անուններ հնչեցրել ու նրանց փնտրել։ Զինված տղամարդը փախուստի է դիմել եւ իրավապահները դեռ չեն հայտնաբերել նրան։ 3 կեսգիշերին ոստիկանական ուժեղացված ծառայություններ Երևանում լրատվամիջոցներն էին ֆիքսել ոստիկանական բազմաթիվ մեքենաներ։ Արդյոք այս դեպքից հետո են ոստիկանները որոշել ուժեղացված ռեյդ անել։ Ներքին գործերի նախարարությունից ասացին ոչ, ոստիկանական հերթական ուժեղ հսկողություններ դա։ Այսինքն ինչ, չնայած մարտական նռնակներով ու զենքով մարդիկ են ֆրֆռում, բայց հանգարց իրաց պատճառով չռեյդ։ Ուղղակի ինչն է վատ ասել, որ հա, եթե դուք հանցագործ եք լինելու է ռեյդ, որը ձեր նախ բռնելու է։ Եվ հուսանք, որ շատ մարդկանցով ու բարեկներով կբռնենք այդ մի հոգում։ Իսկ այդ ընթացքում պարզվեց, որ նույնիսկ Ֆրանսիայի դեսպանատանը այդքան ապահով չի։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատանը անցկացված միջոցառումից հետո մի շարք հյուրեր հայտնվել են հիվանդանոցում։ Մամուլում շրջանառվող տեղեկությունը հաստատել են դեսպանատնից։ Միջոցառումից ժամեր անց հյուրերից շատերը բուժօգնության են դիմել աղիքային վարակի ախտանշաններով։ Միջոցառումն ու հյուրասիրությունը կազմակերպվել էին բացօթյա, շոկ եղանակային պայմաններում։ Ես միատ պատրաստվում եմ ունատ գալ այդ խիմես չեն հրավիրել, բայց հիմա մաքուր հայրենով կասեմ մերսի։ Մենք հուսով ենք, որ լուծը արագ կանցնի, ուրեմն հիշեք, լիմոնի աղը խառնում եք կոֆեի հետ, նրան կլեպը։ Ինչ գիտես, որ լուծեն, ասենք ինչից վերցրիր, որ լուծեն։ Հա, էդի բյուրեղավանում էր, հա։ Հենց նոր կանց ստացանք 24 տարեկան Աննան ջերմում է լուծ թուլություն։ Մեկնելու ենք բյուրեղավան փողոց 20 բնակարան։ Բժշկուի ջան, ասեք մի քիչ գաղտնապահություն էլի, ինչ պարտադիր է սաղ ազգը իմանա կոնկրետ որ Աննան, որ փողոցում ապրող, որ համարով քանի տարեկան լուծ անգել, մի քիչ այդ վրաչեփն է, տայնան պահեք, ABC մեդիա ջան, դուք էլ պիպ դրեք գոնե հասցեի վրա, ինչպես մենք արեցինք ձեր փոխարեն։
Բյուրեղավանում իդեպ սա առաջին դեպքը չի, ու մարդիկ սա կապում են ոմն վիոլիայի հետ։ Բյուրեղավանում, Նուրնուսում եւ հարակից համայնքներում աղիքային թունավորման մասսայական դեպքեր են տեղի ունեցել։ Հիվանդները բուժհաստատություններ են դիմում սրտխառնոցով եւ սուր աղիքային ցավերով։ Սա առաջին դեպքը չէ։ Նման դեպք տեղի է ունեցել նաեւ այս տարվա ապրիլին։ Բնակիչները սա կապում են ջրի աղտոտվածության հետ։ Վեոլիա ջուրը ահազանգի հետքերով եկել էր տարածաշրջանում նմուշառության։ Ինչպես ապրիլի բռնկումից հետո, այնպես էլ հիմա ընկերությունը հայտարարություն է տարածել, որ որևէ վարակ ջրում չի հայտնաբերվել։ Շատ արխային թող չընկնի Վեոլիա ջուրը, որտեվ ես լսել եմ, որ հեսան նրանց տուն գալիս է ով։ Վարդան Ղուկասյանը։ Չէ, բայց էլի հաճելի մարդ։ Վեոլա ջուր, ոչ եք մտածում ձեր մասին մոռացել եմ։ Իհարկե ոչ։ Այս ժամանակահատվածի ընթացքում դուք անընդհատ գտնվել եք իմ ուշադրության կենտրոնում եւ պարբերաբար կատարվել են ձեր կողմից մատակարարվող ջրի որակի փորձաքննություններ։ Բնակիչների կողմից ուղղված բողոքներին կամ նախապես հայտնի տեղեկատվության հիման վրա տարբեր բնակավայրերից վերցվել են ջրի նմուշներ, катарվել փորձաքննություններ։ Թույլ տվեք գուշակեմ արդյունքը։ Հորիա։ Ара у нас в дилижане кран открываешь, вода идет. Второе место занимает. Այդ շատ հին բան է ասում։ Եվ ինչպես եւ սպասվում էր ամառային ջրաժամանակին կամ ջրային գրաֆիկին մոտ արդեն, երբ որ ջուրը չի բավականացնում, գառնու ջրերին, այսպես ասած, սկսում են խառնել արտեզյան ջուրը, որի կոշտությունը բարձր է։ Արինբերդի ջրամբար, Խարբերդի ջրամբար եւ մնացած բոլոր տեղերում արդեն արտեզյան ջուրը սկսել են խառնել։ Եվ դա բերել է նրան, որ տարբեր բնակավայրերում կոշտության ցուցանիշը առողջապահության նախարարության կողմից սահմանած ու դեռևս գործող ցուցանիշը սկսել է գերազանցվել կամ հենց սահմանագծի վրա է 10 կամ գերազանցվում է։ В общем, բանը, ջուր զգուշ խմեք, կամ մյուս կողմից արխային էլ խմեք, լուծը տղու համար է։ Ես օրինակ բարձում եմ, մի քանի ամիս սխալ մագնի եմ խմել, ոչ թե այն մագնին, որը թուլացնում քնացնում է, բարձում է կա ուրիշ մագնի, որը ամեն օր լուծ առաջացնում, ու ես ամիսներով այդ մագնին եմ խմել։ Okay, ինչը բացատրում է, թե ինչու ժամերով փակվում էր զուգարներում, իսկ ես ստիպված էի վազել տուն ու հետ գալիս դուք մտածեք մեզ հետ, որտեղ հաջորդ կտորում հայ ձկները գնում են Եվրոպա, իսկ ուժեղ Հայաստանը գնում է գարգար եւ կուրթան։ Հիմա մարդիկ կմտածեն մենք կատակ ենք անում, բայց չէ, սա շատ լուրջ սոցգովազդ էր։ Իրոք լուծում է։ Մագնին մի հատ կարդացեք։ Մեզ լուծում է պետք է հարցին։ Ինչու ընտրել հենց Լույսեր բիզնես կենտրոնը, հաճախ փողոցում հարցնում եք դուք մեզ։ Մեծ ու ընդարձակ 13 հարկանի շենք, 9 հարկ օֆիսային տարածք։ Մի հարկում մենակ դուք եք, խանգարող չկա, ֆուտբոլի դաշտ, ռեստորան, ջիմ, այդ ամենը նույն տարածքում։ Քաղաքի պրոպկաներից կտրված Քրքորյանի վրա, Լենինգրադյան, էլի։ Ու մշտական հոսանք ու ջուր, այսինքն թասկերը չեն ուշանա, coffee break-ը ժամանակին։ Ունեն էներգախնայողության Edge Advanced միջազգային հավաստագիր, որի շնորհիվ հոսանքի փողը 56%-ով ավելի քիչ կտակ։ Ես չգիտեմ սրանից հետո էլ ինչ եք ուզում։ Զանգահարեք Լույսեր եւ ամրագրեք ձեր հարկը հենց հիմա։ Դաշո հերիքա։ Հիմա երևի մտածում եք ինչի եմ ձեզ բոլորին հավաքել Շին հրապարակում։ Այստեղ կառուցվել է Լույսեր բիզնես կենտրոնը։ Դա որ հիշում ես, որ միշտ երազում էր, որ գործի տեղը ջիմը լինի։ Լինելու է։ Ստից ինչ-որ փոքր բան։ Լուրջ, մեծ ջիմ Խուդավերդյան ջան։ Լավ լուր մեր հաշվապայի համար։ Առաջի շենքն է Հայաստանում, որ ստացել է էներգախնայողության միջազգային Edge Advanced հավաստագիրը։ Հոսանքի համար 56%-ով ավելի քիչ փող ենք տալու։ Մշտական լույս ու ջուր։ Իբրեդ որտեղ չկա։ Հակով, գիտեմ դու ինչքան ես սիրում ֆուտբոլ։ Լույսեր բիզնես կենտրոնում լինելու է ֆուտբոլի դաշտ։ Քո գնդակով կգաս, դժվար գնդակ տան։ Խցանումները մեր կյանքը այլևս չեն կրճատի, որովհետև մենք լինելու ենք Լենինգրադյանի տարածքում։ Իրականում արդեն Քրքորյան։ Պատկերացրեք, այս ամբողջ հարկը մեր օֆիսն է, լիֆտը բացվում է, մտնում եք, ամեն ինչ մերն է, ու այստեղ կաֆեներ, ռեստորաններ, մի խոսքով կոմֆորտ։ Բա ինչ իմանանք, որ ժամանակին կավարտեն ու բոլոր խոստացածները կպահպանեն։
Ստոպ։ Խուդավերդյանը ճիշտ է։ Լույսեր բիզնես կենտրոնի հարևանությամբ գտնվում է Լույսեր բնակելի թաղամասը, որտեղ ամեն ինչ արդեն ավարտված է, ոչ մի բանի վրա խնայած չի ու կենթանի ապացույցն է, որ ամեն ինչ այստեղ արվելու է ամենաբարձր մակարդակով, Խուդավերդյան։ Yes! Ես միշտ ասում եմ, որ պետք է լույսեր գանք։ Եվ այսպես Ռուսաստանը շարունակում է բոյկոտել հայկական ձուկը։ Видите ли, այդքան լավը չի հարմար չի իրանց, ինչը դրթում է եւ բրթում է մեր ձկներին դեպի եվրոպական բուգ։ Բայց եվրոպական բուգը, բարձրացնա իր վերևը շատ նուրբ քիմք ունի։ Դրա համար պետք է որոշ խնդիրներ հաղթահարել։ Փոխվարչապետը նկատեց, որ այդուհանդերձ ապրանքի հետագծելիության խնդիրը դեռ լուծված չէ, ինչի պատճառով էլ բեռնափոխադրողները խուսափում են այդ նոր շուկաներից։ Իրենք չեն ուզում, որովհետև այդ կոդը նաև ենթադրում է, որ այդ ապրանքը պիտի կապարակնքվի այդ կոդով եւ այդ կապարակնքով անցնի ԵՄ սահման, որը մենք ոչ մի կերպ չենք կանում։ Ախպեր, բա կապարակնքեք։ Կապարակնքելը ի՞նչ է։ Չգիտեմ, բայց ինչու՞ մա որպես մի բան, ինչը պետք է որ կարողանանք անենք։ Կապարակնքենք ուղղակի կենք։ Մենք կապարակնիկների հարցը այդպես էլ չլուծեցինք։ Եթե շարունակենք չլուծել, ես կարծում եմ, որ անկախ մեր բոլորիս եւ ձեր մասնավորապես ջանքերից մենք խնդիրը չենք լուծել։ Սենց վճռական Մհեր Գրիգորյան ես դեռ չէի տեսել։ Լավ, իսկ ինչի համար է դա կարևոր։ Այդ կոդի տակ մաքսավորը եթե չի տեսնում կապարակնիկ էլեկտրոնային, ինքը միանգամից իրավունք ունի ենթադրել, որ այնտեղ ոչ թե ձուկ է, այլ օրինակ հավ։ Ստացի հավն էլ կարելի արտահանել։ Սպասում եք ձկանես հարցը լուծենք։ Եվ այսպես կառավարության նիստից հետո մի քանի օր անց եկավ շատ բարի լուր։ Հայաստանի Հանրապետությունից այլևս հնարավոր է արտահանել ձուկ եւ ձկնամթերք Եվրոպական միություն։ Սա առաջին դեպքն է, նախկինում հնարավոր չէր։ Բայց Սերժի վաղտ ինչ էին ուտում եվրոպացիները։ Սերժի վաղտ եվրոպացիները իշխանին կակա են ասում։ Կակա, oui։ Okay, պատմեք ոնց ենք արտահանում։ Մեր ձուկ արտադրողները կարող են դիմել պետական կառավարման մարմիններին, ստանալ այդ թույլտվությունները եւ արտահանել ձուկն ու ձկնամթերքը դեպի Եվրոպական միության երկրներ։ Հիմա այն քաղցր պահն է ինչ որ մի լավ բան հայտարարելուց հետո, բայց մինչև այն պահը, երբ կպարզվի, որ Եվրոպան շատ հեռու եւ անհարմար է։ Իսկ կառավարությունը այդ ընթացքում քննարկում է թրիփը եւս մի 50 տարով երկարացնելու պլանները։ Շատ արագ անցավ առաջի 49 տարին։ Այս իրավունքը կգործի նախնական 49 տարով եւ այս ժամկետում ընկերությունում բաժնեմասերը կբաշխվեն հետեւյալ կերպ. Միացյալ Նահանգներին կպատկանի բաժնեմասերի 74%-ը եւ Հայաստանի Հանրապետությանը կպատկանի բաժնեմասերի 26%-ը։ 49 տարի ժամկետը լրանալուց հետո կողմերի համաձայնությամբ հնարավորություն կա համագործակցության ժամկետը երկարաձգել եւս 50 տարով։ Նման որոշում կայացվելու պարագայում Հայաստանը կունենա բաժնեմասերի արդեն 49%-ը։ Իսկ եթե չերկարաձգենք, ավտոմատ 100%-ը չի մերը դառնում։ Դե բայց այդպես ամերիկացիներին ֆուկ են կանում։ You don't want to fuck with Americans։ Հա, բայց ինչ պետք է ռելսերը հավաքեն գնան։ Խենք քննարկում այն ինչ որ պետք է որոշենք 49 տարի հետո։ Չէ, շատ քիչ բան է կատարվում։ Դե հուլիս է, հասկանում եմ, ուստեղ որպես կանոն փրկում են նախկինները։ Սերժ Սարգսյանը մեղադրվում է Գյումրի Սև Բերդ ամրոցը ապօրինի օտարելու համար դեպքի առիթով նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունն ավարտվել է։ Նոր ավարտվեց, հայ, հիմա ես զզում եմ այս ֆրազից, բայց հեղափոխությունից անցավ 8 տարի ու նոր պարզվեց, որ Սերժը ինչ որ Սև Բերդ է ներս արել։ Կարող է դա թարմ դեպք է։ Սարգսյանը 2005-ին լինելով պաշտպանության նախարար ուղղակի վաճառքով մոտ 23 միլիոն դրամով ֆիզիկական անձի է օտարել պատմության եւ մշակույթի անշարժ հուշարձան հանդիսացող Սև Բերդ ամրոցը։ Ոնց էր պատմամշակութային հուշարձանը օտարում պաշտպանության նախարարությունը։ Ախպեր դե Բերդ էր, երևի ռազմական նշանակություն է ունեցել։ Okay, իսկ այն արգիշտի Էրեբունին կարող է էլի պնեի բալանսի վրա։
Okay, ուրիշ լուրեր։ Քանի sense լոգ շա, կարող է մայիսին արած ինչ-որ նոր ձայնագրությունների հայտ գան լսենք։ Հակակոռուպցիոն կոմիտեն կրկին ձայնագրությունները հրապարակել, ըստ որոնց Ուժեղ Հայաստան կուսակցության օգտին առավելագույն քվեներ ապահովելու նպատակով կուսակցության համակիրները նախնական համաձայնության մասից համայնքի մի խումբ ընտրողների խոստացել են տալ ընտրակաշառք։ Նովա բարիգում։ Բալիգն Յուրա ջան։ Նովա այսօր խոսալը քո հետ։ Հա։ Ապել 4 հոգի կողքեր դրանցի։ Մեջալ ջիգար։ Мен բանալի տես գողոմա տունկա վարձ։ Վարձով մելույն ունի մի հարկը ինչքան է տալի։ Լավ Յուրա ջան, հեսա հասկանամ կփոխեմ։ լավ։ Նաղդը 4-ն է գյուղում են, չէ։ մելոյաս տունն եմ մնում։ Չհասկացա, այսինքն կեսը մնում են այդտեղ ձեր փողոցում, կեսը մելույն տունը։ Ամեն նոր ձայնագրության մեջ ինչ որ մի հատ նոր հավես նյուանս է, այն հիշում ես հավեր են տվել, որը ձու չեր ածում, այնտեղ բանակցում են, որ ոնց պետք է ածցնել հավերին հիմա վարձով տուն։ Ամեն մեկը միացնես նոր ենթապատմություն է, որը մենք չենք ուզում լսել, вообще ոչ ոք չի ուզում։ Իրանք 6 հոգի հիմա չմիացին են ապրում։ Հա։ Բայց ստեի ցուցակում են, ստե պետք է։ Հա, գալի են ստեղ։ Մի հատ եթե կարանք հասկանանք ումով կարող մի հատ հետները կապվեն, որ ավելի հստակ լինի լուրը։ Եթե իրանք պետքա ընտրեն, մեր ուզածին թող ընտրեն, եթե չէ տունը իմն է, ես իրավունք չեմ տալ ինքը գա այդ հասցեով ընտրությունների մասնակցի։ Okay, մի հատ եկեք մարսենք, էլի ձայնագրություն։ Ակնհայտորեն դա մինչև ընտրություններն է արվել, այսինքն տենց մայիսոտ կամ դաժե դրանից շուտ։ Հիմա ինչա՞ մարեք։ Մեր նրվերի հաշվին անդադ նորից գցում դրանք։ Դե կարող է սա արդեն մյուս ընտրությունների համար, որ մյուս ընտրություններին 20-30 որ թվին մարդիկ ավելի զգոն լինեն։ Մյուս ընտրություններին արդեն պատրաստվում է Ուժեղ Հայաստանը ու ոչ գաղտնի, այլ բացահայտ։ Հիմա գարգարի համար ինչ հետաքրքիր բան անենք։ Ես ուզում եմ, որ աշխատատեղ լինի։ Ու մեր երեխաները չգնան Ռուսաստան աշխատեն։ Աշխատատեղեր բաց ստեղծեք ու հիմա ոչ մեկ չի կարող ասի, որ սա նախընտրական կաշառք է։ Մնաց ինչ անել ընդամենը սպասել 4 տարի 10 ամիս ու հույս ունենալ, որ գարգարցիները չեն մոռանա այս լավությունը։ Ու մաքսիմալ շատ ցանկություններ կատարել։ Էլ ինչ կարելի է։ Պարոն Կարապետյան, մենք կուզեինք հատ տրակտոր մեր գյուղին տալ։ Վարող ցանոթներ։ Տրակտորի առումով, կոմբայնի առումով, խոշոր ասված ընդհանուր համայնքին ենք ուզում տանք։ Այ ցիվիլ չգաղտնալսվող, ուղղակի լսվող արշավ մի փոքր գուցե ժամանակից շուտ, բայց շատ ցիվիլ։ Այստեղ նյուանսը այն է, որ բարեգործությունը անում են Ուժեղ Հայաստանին ամենաշատ ձայն տված համայնքներում։ Լավ են անում, բայց կա վտանգ, որ օգտվեն նաև ԿՊ-ին ձայն տվածները։ Այ պատկերացրեք, որ այս մարդը ընտրել է ԿՊ-ին։ Աստծո բարին։ Ոնց եք։ Եկել ենք գյուղի համար մի հատ բան ասեք անենք։ Ասեք անենք, լրիվ ապակողնորոշում են գյուղացիներին, հիմա ոնց իմանան, որ ուժն է իրանց օգնում։ Սպասի հասկանանք մարդը ինչ ասում։ Սալյարկեն ու կոմբայնը շատ լավ կլի։ Հա։ Շատ լավ։ Բա որ այդ կամբայնով հաց ստեղծեք ու այդ հացը ուտի ԿՊ ընտրողը, որտեղ այդ գյուղի մոտավորապես կեսը ԿՊ-ին է ընտրել, այն մյուս կեսը մի փոքր ավել Ուժեղ Հայաստանին։ Բա որ ԿՊ-ի բուկը գնա այդ հացը։ Այդ ընթացքում մեծ նորամուծություն Երևանի տրոլեյբուսներում։ Կնոջը տրոլեյբուսին ղեկին տեսնելը շատերի համար դեռևս անսովոր ու զարմանալի է, հատկապես փոքրիկ ուղևորների համար։ Երբեմն ճանապարհը սկսվում է ոչ թե կանգառից, այլ սեփական սահմանները հաղթահարելու համարձակությունից։ Իվետա Սարգսյանի որոնումներն ու սերը վարելու հանդեպ բերեցին նրան տրոլեյբուսի ղեկին, որտեղ նա ստիպված եղավ հաղթահարել ոչ միայն երթուղիները, այլև հասարակական կարծրատիպերը։ Դե անսովոր է, բայց որն է վտանգը, որ ուղևորը բարձրանա տենա կինա ու գորա No God please no, ուսես գորալով փախնի ուտեղից։ Ինչ ես ծայրահեղացնում, չէ՞։ Ուղղակի կարող բարձրանա տեսնա կինա ու առանց գորալու պրոստը փախնի կյանքը փրկի։ Բայց կարող է նաև շատ ավելի ցիվիլ ու կուլտուրական ենք, քան Նարեկը մտածում է կամ ես։ Մեր հասարակությունը պարզապես չի ընդունում այս ամենը ու կարծրատիպեր կոտրելը։ Շատ բացասական արձագանքներ կան, որոնց որ պետքա ուղակի պատրաստ լինել։ Всё-таки դեռ ցիվիլ չենք։ Դե չէ, բայց իրականում երևի ուղղակի թարս նայեն, նստեն համակերպեն։ Կմտածեք դուք։ Այնիվետան դեռ հիշում է այն օրեր, երբ որոշ ուղևորներ հարցնում էին. «Այսօր տեղ կհասնենք, թե մեր գլուխը կուտեք» եւ նույնիսկ նախընտրում էին ուշանալ, բայց սпасել տղամարդ վարորդի։ Իվետա ջան, պինդ եղեք, մենք ձեր հետ ենք։ Եվ Ալման վերջում
Եթե հանգարց ունեք 7 րոպե, չեն կարող ձեզ բաց թողնել առանց 7 րոպե Մարգարիտ Եսայանի արդեն մշտական դարձող մեր։ Այո, իրական շատ ենք ուզում ձեզ բաց թողնենք, բայց Մարգարիտ Եսայանի 7 րոպեն դա թույլ չի տալիս։ Ոնց կարելի է բաց թողնել sense գեղեցիկ եւ խոստումնալից հաղորդումը։ Իդեպ այս անգամ 7 րոպեն Մարգարիտ Եսայանի հետ տևում է 5 րոպե 49 վայրկյան։ Ուրա այն մնացած 1 րոպե 11 վայրկյանը ով է գողացել մեզանից։ Ընդեսն այդի։ Բարի օր։ Եթե դուք ունեք թանկարժեք հեռախոս կամ պատրաստվում եք ունենալ թանկարժեք հեռախոս, ապա ձգեք գոտիները, որովհետև այս իշխանությունը ամեն ինչից փորձում է փող քամել։ Այս իշխանությունը բոլորից, անգամ հեռախոսներից փորձում է փող քամել։ Լսում ես դմբույս, քեզանից էլ է փող ուզում քերի ռեժիմը։ Սպասի, հախ ենք լրում կարևորի մասին։ Մարգարիտ Եսայանը առևանգել է մեր պատը։ Вообще-то, հա, վերադարձրեք մեզ մեր պատը, Բերլինյան պատը։ Okay, ու հերիքա ասեք իշխանություն։ Ռեժիմ, դա ռեժիմ է, ասում իշխանություն։ Սիրելի ջերմոցների տերեր, սիրելի ծաղիկ արտադրողներ, չեք զգում, որ կամաց ինքներդ դառնում եք հայտնի Կարաբալան։ Հեռախոսները թանկանում են, իսկ ծաղիկներ այնքան են էժանանում, որ ազգի տոտալ կարաբալացում է տեղի ունենում։ Բայց ծաղիկները Եվրոպա չտար, հա։ Դուք այսօր ոչ ջերմոցատեր եք, ոչ ծաղիկ արտադրող եւ ոչ էլ այս ծաղիկներից կարող եք եկամուտ ստանալ այս իշխանության Նիկոլի թեթև ձեռքով։ Տիկին Եսայան, դուք երևի չգիտեք, բայց Նիդերլանդների վարչապետը կամ թագավորը նամակ ա գրել Փաշինյանին, որտեղ ասում է, որ в общем, սաղ լավ ալնելու։ Բայց առայժմ լավ չի եղել, չէ։ Օրոդելով վելի դու։ Այդ ծաղիկները դառնում են ոչինչ եւ դուք ստիպված տարբեր սուպերմարկետներում, տարբեր ծաղկի խանութներում, վաճառակետերում այդ ծաղիկները կարաբալայի նման նվիրում եք։ Այստեղ ստոպ տիկին Եսայան, ուրա թե ձերի է դարել, թող գոնե կես գին դառնա, չէ։ Ձուկը, երեն ձուկը, որ պետք է ամենասենց հորի վիճակում է, չէ արտահանումը։ Պետք է ջրի գին դառնալ, բայց 15-20%-ով մի քիչ էժանացել։ Օրինակ ես ձուկ հարգող մարդ եմ ու սիրով ձեռք կմեկնեի հայ ձկնաբույսներին, բայց ասենք իմ սիրած սրլյաձը ընդամենը 500 դրամով է էժանացել։ Դե մի բարի բան ասեք վերջում։ Դե ինչ, սիրելի կարաբալաներ, վայելեք այն իրականությունը, այն Հայաստանը, որի մեջ այսօր ապրում եք։ Շնորհակալություն։ Այս անգամվա 7 րոպեն Մարգարիտ Եսայանի հետ այսքան էր։ 5 րոպե 49-ներ։ Մնացեք մեզ հետ։ Եվ այսպես ամառ է, աշտարակի ձոր, կարբի ձոր, ջրվեժ, թեժ օրերը սկսվում են։ Ինչ անել, ընտրել վեդի ալկոյի գինին, որը լավագույնս կհամադրվի ձեր երեկոյի ուտեստների տրամադրության հետ։ Իսկ դուք արդեն հասցրել եք ընտրել ձեր իդեալական երեկոյի վեդի ալկոն։ Ես հասցրել եմ ու շատ գոհ եմ։ Վեդի ալկո, լավագույն երեկոները շարունակվում են։ Այսքան էր այսօր կոմեդին։ Վերջում դիտեք օրվա վիդեոբոցը։ Մեր փարոսը պետքա լինի ազգային երազանքը, որից մեզ ուզում են զրկել։ Իսկ ազգային երազանքը ինչքան մեծ է լինում, ինչքան ֆանտասմագորիկ, այնքան լավ։ Այն Վրաստանի դեպքը նայեցի աղջկա կողմը, լրիվ աղջկա կողմից էի։ Դու նկատի ունես ոչ բոլորն են տեսել, կարող են նկատի ասել, ոչ են տեսել։ Հեն բզում է աղջկան, հա, Վրաստանում։ Հետո տղու բացատրությունը կարդացի ու բացի նրանից որ բոքսել աղջկան, մնացածը ու ինչ շատ Մի վարքան շատ վտանգավոր տեղ քեզ տեսին։ Այսինքն որ լսում ես բացատրությունը, ես ուզում եմ դուալիզմի մասին խոսեմ։ Մեկի վարկածը կարդում ես, լրիվ իր կողմից ես, մյուսի վարկածն ես կարդում։ Համարյա։ Էլի մեկը կապել է յազությունը, բայց մյուս կողմից եթե ինքս աղ ճիշտ ասում, ասենք ցելեվոյ փորձել են հարամ անել։ Well, in Bill Burr ունի մի հատ լավ stand-up ասում է, people say there's no reason to beat a woman. There's a lot of reasons to beat a woman. Արա հա։ You just don't do it. Ամենախնդալուն էս ամենի մեջ։ Կոմենտները որ կարդում ես, դե տղամարդիկ սաղ դատապարտում են, որ դե հա կանանց պետք չէր, բայց
Կանայք ասում են ախպեր լավ արել։ Իմ արա սա կոմենտները, որ ախպեր լավ արել, հայկական սեգմենտում ուշադիր նայեք, լիքը կանայք արդարացնում են բռնությունը։ Նոր ակցիա, միացեք Arm Comedy Patreon-ին եւ ստացեք 5 տարվա երջանկություն, անզուսպ երջանկություն։ Հենց հիմա